եթե մենք ստվերի դեմ չպայքարենք, եթե մենք ստվերը չբերենք սպիտակ դաշտ, մենք ուղակի ապագա չունենք։ Հայաստանի ապագայի ու ներկայի մասին ամենացավոտ ու սուր հարցերին պատասխանելու պատրաստակամությամբ Հանրապետության վարչապետի հետ հարցազրույցը կազմակերպվել էր յուրահատուկ ձևաչափով։ Կարեն Կարապետյանին հարցեր էին ուղում ոչ միայն հանդիպման մասնակիցներն, այլև սոցցանցերի օգտատերերը։ Նախ այս կառավարության գործունեության կարճաժամկետ, ապա նախորդ կառավարության ընդունած հեռանկարային զարգացման տասնամյա երկարաժամկետ ծրագրերի մասին։ Դիտարկում ենք անելու այն, ինչ որ ունենք, և եթե կարիք լինի ադապտացնելու և փոխելու, ապա անելու ենք դա։ Կառավարության համար բոլոր հարցերն էլ առաջնահերթ են, սակայն թիրախում նախտնտեսական ծրագրերն են՝ արդար մրցունակ դաշտ ստեղծելով ներգրավել արտասահմանյան ներդրումներ։ Բիզնեսի աջակցության հարցում վարչապետը պատրաստ է մշտապես աջակցել պետության հետ անկեղծ ու մաքուր սկզբունքով աշխատող գործարարներին։ Առաջնային խնդիրը նա է, որ այն ազդակները, որ մենք ուղարկում ենք հասարակությանը, որոշակի ոգևորություն առաջացնի, որտեղ եթե բիզնեսը չարձագանքի, եթե մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին չարձագանքի, ակտիվ քաղաքացիական դիրքորոշում չձևավորի, իրավիճակը փոխելը շատ ավելի բարդ է լինելու։ Անտրամաբանական կլիներ, եթե որևէ կառավարություն չփորձեր պայքարել կոռուպցիայի դեմ, ասում է վարչապետն ու ներկայացնում իր պատկերացումները։ Միաժամանակ և պետական պաշտոնյա, և բիզնեսմեն համատեղման մասին հնչած հարցը վերաբերում էր նոր կառավարության որոշ անդամներին։ Դուք շատ լավ գիտեք, որ պետական ծառայողի վարձավճարները այնպիսին են, որ լավ մասնագետին հրավիրել այնտեղ բավականին բարդ է։ Ես ինչի եմ այսպես պատասխանում, որտեղ կառավարության անդամների մեջ մարդիկ կան, որոնց ես հրավիրել եմ, որոնք բիզնեսի հաջողակ կառավարիչներ են, և ես վստահ եմ իրենց մաքրության վրա, և ես վստահ եմ, որ իրենք պետական ատյանը չեն օգտագործելու իրենց բիզնեսը լոբինգ անելու կամ իրենց պաշտոնը օգտագործելու անձնական հարստացման համար։ Ինձ պետք է մարդ գա, որ աչքը աջ ու ձախ ժողովրդական լեզվով ասած չնետի։ Դատաիրավական համակարգը պետք է բարեփոխվի։ Կարեն Կարապետյանը ցանկանում է Հայաստանը տեսնել որպես անկախ, անվտանգ, արդար ու ինտելեկտուալ երկիր։ Նրա պատկերացմամբ ընդդիմությունը ևս պետք է լինի ինտելեկտուալ, եթե իր աշխատանքն արդյունավետ չլինի, իր իսկ բարերով ինքը ժողովրդի համար բեռ չի դառնա։ Ես եկել եմ ընդամենը 6 ամիս աշխատելու, ոչ, ցանկություն ունեմ երկարատև աշխատելու, եթե հաջողակ լինեմ, այո, բայց ես չեմ կարող բեր դառնալ, եթե ես էֆեկտիվ չլինեմ։ Այսօր առավել քան երբևէ Սփյուռքի ու Հայաստանի միասնական աշխատելու մասին հարցադրմանը վարչապետը լիովին կողմնակից է։ Անտրամաբանական կլիներ չօգտագործել մի ներուժ, որը կրկնապատկելու է Հայաստանի զարգացման տեմպերը։ Մենք շատ ենք խոսում ինչ-որ բիզնես տերմինաբանությամբ, ով է ում ավելի շատ պետք։ Ինձ թվում է ընդհանրապես նույնիսկ ձևակերպումը այդ հարցի ավելնորդ է։ Իրականում մենք մեկս մյուսի կարիքը զգում ենք։ Վարչապետը կարծում է, որ անընդհատ բարեգործության քողի տակ Սփյուռքի օգնությանը դիմելը հեռանկար չունի, դա նաև ինքնասիրության հարց է։ Ես պրինցիպալ համաձայն չեմ, Սփյուռքը պետք է անի, պետք է ներդնի, դա բան չկա։ Շատ լավ։ Այդ իսկ պատճառով մենք պետք է այնպիսի պայմաններ ստեղծենք, որպեսզի Սփյուռքը ուզենա դա անի, որպեսզի Սփյուռքը ինվեստիցիայի առումով Հայաստանը իրեն հետաքրքիր լինի։ Կրթական ոլորտում բարեփոխումները պայմանավորված կլինեն շուկայի մասնագիտական պահանջարկով, ակնհայտ է կրթություն ստանալը պետք է մատչելի ու հասանելի լինի բոլորին։ Վիճակագրությունը ցույց է տալի, որ Հայաստանի Հանրապետության ամենաշատ տաղանդավոր արժեք ներկայացնող որոշակի ոլորտներում մեծ դերակատարում ունեցող մարդիկ եղել են գյուղական համայնքներից և փոքր համայնքներից։ Պատասխանելով հաճախ կրկնվող կոռուպցիայի մասին հարցին, վարչապետն ընդգծում է ապօրինի հարստացման և կոռուպցիայի դեմ պայքարը անխնա է լինելու։ Քրեական գործեր, ապօրինի հարստացում և այլն, դա մի գործընթաց է, որը ես անելու եմ անկախ նրանից, հանրապետական մտնելու եմ թե չէ։ Բոլորին հետաքրքրող աշխատավարձերի բարձրացման մասին հարցի պատասխանն ափսոս դրական չէր։ Մի հարց կա, որը ես կարծում եմ, որին ես կարող եմ ձեր փոխարեն պատասխանել։ Ձիրով աշխատավարձների նվազագույն շեմը բարձրացնելու եք։ Այո։ Սպասում եք պատասխանը։ Խնդրեմ, ես ձեր փոխարեն պատասխանել 2017 թվականի բյուջեի մեջ դա դրել ենք, ոչ։ Ինչու, ոչ թե նրանից, որ մենք դրա ցանկությունը չունենք, բայց այն
հնարավորությունները, որը մենք այսօրվա մեր տնտեսյան վիճակի մեջ տեսնում ենք, այդ քայլը մենք չենք ձեռնարկի։ Այդ ուղղությամբ մտածելու ենք, այո։ Վերջառաջ դա անելու ենք, այո։ Երբ կասենք։ Ամեն ինչ կարվի, որ ոչ միայն արտագաղթը նվազի, այլև դրա կարիքն ընդհանրապես չզգացվի, ասում է վարչապետը, թե ինչպես շուտով պարզ կդառնա։ Ներկայիս կրճատումների հարցում վարչապետը հաստատակամ է, ուրճացված ու անարդյունավետ պետական կառույցներ պետք չեն։ Անակնկալ ու սուր հարցերը վարչապետին ստիպեցին դրանց պատասխանել հոտնկայս, մինչդեռ իրեն խոստացել էին զրույց թե ի սեղանի շուրջ։ Ֆիքս եմ, ես նման ձևով չէի պատկերացնում, պարոն Սեթրակյան, ասեցի կլոր սեղան կլինի, ինձ թվում էր թե է լինելու, մենք այսպես լավ միջավայրում թե ենք խմելու։ Շնորհակալ եմ ձեզ։ Վահե Կոստանդյան, Վաչագան Պետրոսյան, Առաջինալից։